Բարև ձեզ։ Իրավունք TV տաղավարում հյուրընկալել ենք Սահմանադրական իրավունք միություն կուսակցության նախագահ Հայկ Բաբուխանյանին։ Շնորհակալություն պարոն Բաբուխանյան հրավերն ընդունելու համար։ Պարոն Բաբուխանյան, այսօր պատերազմի 41-րդ օրն է եւ մենք ըստ էության 41 օր շարունակ պնդել ենք, որ հաղթելու ենք, սակայն այդպես է չսահմանվեց, հա, որն է այն նշաձողը, որ կհամարենք, որ իսկապես հաղթել ենք։ Հետագա ձեր տեսակետը սրա վերաբերյալ։ Ընդհանրապես կարևոր է, երբ որ իշխանությունը դնում է ինչ որ ուղեցույցեր, թե ուր ենք մենք գնում եւ որն է հաղթանակը եւ ինչ ենք մենք ուզում, հա։ Եվ այս փուլում ես հասկանում եմ, որ հաղթանակը այն է, երբ որ թշնամին ենթարկվում է կապիտուլյացիայի, այսինքն հայտարարում է, որ նա պարտվել է պատերազմում եւ ընդունում է հաղթող կողմի բոլոր ուրեմն պայմանները։ Այ հաղթանակը իմ կարծիքով դա է։ Այսինքն, եթե մենք կարողանայինք, այսպես ասած, ծնկի իջեցնել Ադրբեջանին եւ պահանջել նրանից մեր բոլոր պահանջների կատարումը, թեև Փաշինյանը պատերազմի առաջին օրը հայտարարեց, որ ցանկացած ավարտի դեպքում հաղթանակ է համարում, ես այդ տեսակետը չեմ կիսում։ Եվ մյուս կողմից չգիտեմ, թե ընդհանրապես ինչ են ուզում մեր իշխանությունները այսօր, ոնց են պատկերացնում հետագա ընթացքը, եւ այս հետագա ընթացքը ինչ է ենթադրում, ինչ է ենթադրում։ Եթե Փաշինյանը ասում է, որ մենք չենք ուզում Ադրբեջանի կապիտուլյացիան, ապա պետք է հասկանալ, մենք ինչ ենք ուզում այդ դեպքում։ Եվ այստեղ իհարկե պետք է ակնկալել, որ պարոն Փաշինյան, ասեք ժողովրդին, ինչ ենք մենք ուզում, որն ենք մենք համարում հաղթանակը եւ ինչպես ենք գնում դեպի այդ հաղթանակը։ Պարոն Բաբուխանյան, դուք օրերս Արցախից վերադառնալու դեռ ճանապարհին հրատապ հայտարարությամբ հանդես եկաք, որ ստեղծված իրավիճակում օր առաջ անհրաժեշտ է ստեղծել ազգային փրկության կոմիտե։ Դրան հաջորդեց նաև տարբեր այլ հայտարարություններ մյուս քաղաքական ուժերի կողմից, մտավորականների կողմից, սակայն կարծես թե դրա վերաբերյալ որևէ արձագանք չկա այս պահին։ Ինչ կասեք այս մասին։ Ընդհանրապես այսպիսի վիճակում, որի մեջ մենք հայտնվել ենք, կարծես թե պետք էր մոբիլիզացնել մեր բոլոր քաղաքական, դիվանագիտական, իհարկե ռազմական, տնտեսական բոլոր ռեսուրսները, եւ երբ որ ես հայտարարություն արեցի, այդ հայտարարությունը հիմնված էր ոչ միայն Արցախում իմ եղած տպավորությունների վրա, այլ այն հիմնված էր նաև Արցախից անմիջապես առաջ ես Սանկտպետերբուրգում էի ՀԱՊԿ-ի որոշ կառույցներում իմ շփումները, իմ ելույթները նույնպես ինձ բերեցին այդ հայտարարությանը։ Ցավոք սրտի այդ հայտարարությունը, ինչպես նաև մի շարք այլ հայտարարություններ մնացին անպատասխան, այսինքն կարծես թե տպավորությունը այնպիսին է, որ իշխանությունները կարիք չունեն քաղաքական կոնսուլտացիաների եւ կարիք չունեն նաեւ ինչ որ մի նոր առաջարկության, եւ գիտեն ինչ են անում, շատ հստակ գիտեն ինչ են անում։ Այ իշխանությունների կեցվածքից այդպիսի տպավորություն է ստեղծվում, բայց իրավիճակից, այն լուրերից, որոնք մենք ստանում ենք նաև ռազմաճակատից, այլ տպավորություն է։ Հիմա ես այդ հայտարարության մեջ ասեցի, որ յուրաքանչյուր օր, երբ որ ուշանում է իմ առաջարկությունը, իսկ իմ առաջարկությանը մենք հիմա կանադառնանք, այդ յուրաքանչյուր օրվա արդյունքների պատասխանատվությունը ընկնում է ներկայիս իշխանությունների վրա։ Հիմա եթե խոսում ենք ինչպիսին էր առաջարկությունը, առաջարկությունը հետևյալն էր։ Նախ պետք էր, մենք ունենք երկու խնդիր հիմա շատ կարևոր։
Առաջինը մոբիլիզացիան, բոլոր ռեսուրսների մոբիլիզացիան։ Եվ երկրորդը մեր դաշնակցի հետ հարաբերությունների էլ ավելի սերտացում։ Այս երկու խնդիրը լուծելու համար ես առաջարկեցի ստեղծել մի կառույց, ես դա անվանում եմ ազգային փրկության կոմիտե, բայց դա կարելի անվանել, չգիտեմ, ռազմաքաղաքական եւ ռազմատնտեսական նաեւ օպերատիվ շտաբ եւ այլ։ Այդ կառույցը պետք է ստեղծվի իհարկե կառավարության որոշումով, ազգային ժողովը պետք է համապատասխան փոփոխություն կատարի ռազմական դրության մասին օրենքում, եւ այդ կառույցի մեջ պետք է ներգրաված լինեն բոլոր քաղաքական, տնտեսական շերտերի ներկայացուցիչներ, ռազմական, եւ ամենակարևորը, որ այդ կառույցը պետք է ղեկավարի այնպիսի անձ, ով ոչ միայն ունի այդ ռազմաքաղաքական փորձը, այլ նաեւ ունի վստահություն մեր միակ դաշնակցի մոտ։ Եվ կազմը եւ ամեն ինչը պետք է ուրեմն կառավարության որոշումով սահմանվեր, եւ այդ կառույցը պետք է ռազմական դրության ժամանակահատվածում իր վրա վերցներ ռազմաքաղաքական եւ ռազմատնտեսական խնդիրների, օպերատիվ խնդիրների ուրեմն լուծումը։ Կարծում եմ դրա անհրաժեշտությունը կա, եւ խոսքը չի գնում, այսպես ասած, ինչ-որ նոր սահմանադրական մարմինների մասին, խոսքը չի գնում իշխանապողության մասին, խոսքը չի գնում, որ այդ կառույցի, ասենք, ղեկավար պետք է լինի ընդդիմությունից, բնավոչ Փաշինյանի վերջի շրջանում մի քանի մարդ կար, որոնք այնուամենայնիվ ընդունում են Ռուսաստանում, այսինքն խոսքը գնում է այնպիսի մի օպերատիվ մարմին ստեղծելու մասին, որը որ բեկում կմցնի եւ ռազմաճակատում եւ տնտեսությունում եւ սոցիալական խնդիրներում, որտեղ գիտեք 100 000 փախստական այսօր շատ ծանր վիճակում են գտնվում, եւ իհարկե դիվանագիտական ճակատում, որը որ ամենակարևորն է այսօր, եւ հարաբերությունները դաշնակցի հետ, հարաբերությունը Իրանի հետ, հարաբերությունները նույն Իսրայելի հետ, մի խոսքով մյուս համանախագահողների հետ, Մինսկի խմբի, մենք ունենք անելիքներ, այդ անելիքները պետք է օպերատիվ կարգով իրականացվեն։ Առաջարկը սա էր։ Պարոն Բաբուխանյան, դուք որպես քաղաքական ուժի ղեկավար ձեր առաջարկը ներկայացրեցիք, հա՞, ձեզ համար որքանով է հասկանալի, թե ինչով է այս օրերին զբաղված խորհրդարանական ընդդիմությունը, հա՞, կարծես թե նրանց կողմից այս ընթացքում որևէ առաջարկ չի հնչել։ Եվ խորհրդարանական մեծամասնությունը եւ ընդդիմությունը, կարծում եմ, այն աշխատանքը, որը պետք է կատարվի խորհրդարանական դիվանագիտության շրջանակում, իհարկե այդտեղ անելիքներ կան, եւ իհարկե այդտեղ պետք է հնչեն եւ առաջարկություններ, եւ պետք է լինեն լուրջ խորհրդարանական դիվանագիտության գործընթացներ։ Ցավոք սրտի ես օրինակ սպասում եի ավելին, իհարկե պետք է այսօր մեր դիրքորոշումը, նախ այդ դիրքորոշումը պետք է ունենանք հստակ, որն է մեր դիրքորոշումը, եւ հետո այդ դիրքորոշումը պետք է հասցնենք բոլոր մեր գործընկերներին, եւ անգամ այն պետություններին, որոնց հետ մենք գուցե ունենք ինչ-որ տարաձայնություններ։ Ցավոք սրտի կրկնում եմ, այստեղ կա մեծ դաշտ, որը որ առայժմ բաց է մնացել, եւ դրա փոխարեն շատ անգամ իշխանական պատգամավորներից լսում ենք այնպիսի տարօրինակ արտահայտություններ, որ ով ասենք քննադատում է Փաշինյանին դավաճանը, չգիտեմ,
ինչ-որ սպառնալիքներ, ինչ-որ հայտարարություններ, որոնք չեն նպաստում միասնականության այդ գաղափարին և պահանջին։ Այս օրերին հենց ազգային ժողովում շատ հետարքիր օրակարգ է ներկայացված, շարունակվում են վավերացնել կոնվենցիաներ, այսինքն ստացվում է, որ մյուս կողմից Ռուսաստանին աջակցության համար են խնդրում, մյուս կողմից էլ, այսպես ասած, լիբերալիստական կոնվենցիաներ վավերացնում, նաև դրանցից մեկը բավական վտանգավոր է այս պահին գոնե մեզ համար, այդ վարձկանների վերաբերյալ էր կոնվենցիան, բայց ըստ էության ստացվում է, որ Հայաստան չեն կարող գալ և մեզ ի աջակցություն կրվել մարդիկ, ովքեր քաղաքացիություն չունեն։ Գիտեք, ինձ համար անբացատրելի է այն դրամաբանությունը, որով շարժվում են իշխանությունները, նախ և առաջ այդ ձեր նշած կոնվենցիան, երկրորդը այդ երեխաների իրավունքների պաշտպանությունը, հա, տպավորություն այնպիսին է, որ ոչ մի բան չի կատարվում և այսպես ասած ինչ-որ հարթ պրոցեսների մեջ են գտնվում, այն դեպքում, երբ որ իրականում դա, օրինակ այդ երեխաների իրավունքների և այլ, այդ թեման ընկալվում է որպես մեսիջ, որ մենք գտնվում ենք այն լիբերալ զարգացման ու մեջ, և այդ մեսիջը չեմ կարծում, որ այսօր պետք էր որպեսի հնչեցվեր, որովհետև եթե այսպես ասած այս սորոսականության ոգին շարունակվում է տակ պահվել, չեմ կարծում, որ դա, օրինակ Ռուսաստանում, այ շատ դա ճիշտ եք ասում, Ռուսաստանը մի կողմից ասում ես օգնիր, մյուս կողմից ինչ-որ քայլեր են կատարվում, դրա փոխարեն պետք էր ուրիշ բան անել, դրա փոխարեն, որպեսզի մենք վստահությունը Ռուսաստանի հետ բարելավենք, պետք էր մի քանի կադրային փոփոխություններ անել, այն մարդիկ, ովքեր Ռուսաստանի դրոշ են վառել ժամանակին, ոչ շատ վաղ անցյալում, նրանք իհարկե այսօր պետք է դուրս գային իշխանությունից, այդ դա կբարձրացնի, դրանց փոխարեն պետք է գային մարդիկ, ովքեր ունեն վստահություն, ում հետ Ռուսաստանը պատրաստ է խոսել, և այսպիսի փոփոխություն պետք է արվեր, եթե ազգային ժողովը ուզում է ինչ-որ լավ բան անի, այսօր պետք է ղրիմը ճանաչի Ռուսաստանի մաս, այդ դեպքում իհարկե կփոխվեր մթնոլորտը հայ-ռուսական հարաբերություններում, այսինքն կարկանում եմ, ինձ համար անհասանելի է դրամաբանությունը, որով շարժում են այսօր իշխանությունները ձեր ասած ոլորտում, այսինքն որ դրական փոփոխությունների, ինչպես նաև այլ ոլորտներում։ Պարոն Բաբուխանյան, իշխանության, այսպես ասած, թևերից մեկն էլ նախագահական ինստիտուտն է, հա, ի վերջո ակնհայտ չէ այսօր այդ բաժանումը, ով ինչով է այսօր զբաղվում, նախագահը վերջին իր հարցազրույցներից մեկում նշել էր, որ իրենք որևէ, այսինքն մենք որևէ կերպ չենք խոցելու նավթամուղը, հա, հայտնի, իսկ մենք գիտենք, որ այդ նավթամուղից Ադրբեջանը գումարներ է ստանում ու ըստ էության այդ զենք առնում և ուղում մեր դեմ, ի վերջո սա իր իրավասության ներքո էր և ինչու ենք այսօր անվերապահ պահում այդ նավթամուղը։ Ինձ համար նույնպես դա այն հարցերի շարքում է, որը ես չեմ կարողանում ինձ համար բացատրություն գտնել, առավել ևս, եթե նախագահը, իսկ մենք գիտենք նախագահը Մեծ Բրիտանիայի, այսպես ասած, ժամանակին քաղաքացի է եղել, հետո հրաժարվելը չի հրաժարվել, չգիտենք, որովհետև այդ փաստաթուղթը նա միայն Փաշինյանին է ցույց տվել, հասարակությունը տեղյակ չի, բոլոր դեպքերում անհերքելի է, որ նա ունի ինչ-որ հարաբերություններ Մեծ Բրիտանիայի հետ, Մեծ Բրիտանիան ունի շատ ջերմ հարաբերություններ British Petroleum-ի միջոցով Ադրբեջանի հետ, և այդ նավթամուղով հանվում են այդ էներգակիրները, որոնք մի կողմից մեծ օգուտ են բերում British Petroleum-ին, մյուս կողմից մեծ օգուտ են բերում Ադրբեջանին, և շատ ճիշտ նշեցիք, այդ օգուտների հաշվին Ադրբեջանը ձեռք է բերում զենք։ Ինչու է պետք պահել, այսպես ասած, այս նավթամուղը այսքան անառիկ, և ինչու է Հայաստանի նախագահը մտահոգված դրանով,
ինձ համար անհասկանալի է։ Կարծես այստեղ պաշտպանում են, չգիտեմ, British Petroleum-ի շահերը, թե ինչ գոնե դա պետք է պատասխանտա հենց նախագահ երկրի։ Ինչու է պետք այդ հայտարարությունը և ինչու է այսօր, մինչև այսօր Ադրբեջանը վաճառում նավ, ստանում դոլար և ձեռք բերում այդ դոլարով իրեն անհրաժեշտ ուրեմն զենքը կլինի, թե այլ պարագաներ։ Հիմա ևս մի հարց, կարծես թե Հայաստանի Հանրապետության նախագահը չունի լիազորություններ ասելու, թե մեր բանակը որ կետին հարվածի, որ կետին չհարվածի, եթե Թշնամու բանակը ոչնչացնում է մեր ինֆրաստրուկտուրաները, հա, ճանապարհներ, գազամուղեր, էլեկտրակայաններ, հիվանդանոց, ծննդատուն և այլն, ես լավ չեմ կարողում պատկերացնել, ինչ պետք է լինի պատճառը, որ մեր բանակը չպետք է ոչնչացնի Թշնամու համապատասխան ենթակառույցները։ Իսկ նավթամուղը հենց այդ ենթակառույցներից մեկն է, նավթամուղ, չգիտեմ, երկաթգից, ճանապարհներ և այլն։ Հետևաբար կրկին անգամ այն հարցերի շարքը, որոնք ես ասեցի, որ ես տրամաբանությունը չեմ հասկանում, այդ ձեր տված հարցը դրանց մեջ է։ Պարոն Հովխանյան, ի վերջո ում էր ձեռնտու այս պատերազմը։ Եթե մենք նայենք համաշխարհային պատմությունը և պատերազմների պատմությունը, մենք տեսնենք, որ առաջին, երկրորդ համաշխարհային պատերազմները, շատ անգամ ռուս-թուրքական պատերազմները, նրանց թիկունքում կանգնած էին, այսպես ասած, գերհզոր ուժեր, իդեմս հիմնականում Մեծ Բրիտանիան։ Մեծ Բրիտանիայի քաղաքականությունը երկար դարերի ընթացքում եղել է իր հետ ճակատի տալ Գերմանիան և Ռուսաստանը, բախում առաջացնել։ Եվ որ այդ երկու մրցակիցները Մեծ Բրիտանիայի բախման արդյունքում սկսում էին թուլանալ, Մեծ Բրիտանիայի դերը կառավարման մեջ աճում էր։ Հիմա Գերմանիան այն վիճակում չէ, որ ինքնուրույն կարողանա բախվել Ռուսաստանի հետ, և ես կարծում եմ, որ այս ամենը խոշոր ծրագրավորման մեջ, ստրատեգիական ծրագրավորման մեջ, Մեծ Բրիտանիայի այդ նախագծերում երևում է Ռուսաստան-Թուրքիա բախումը, ստեղծել այդ բախումը, երկուսն էլ թուլանում են, և բոլոր դեպքերում, բայց թուրքական այդ նեո-օսմանիզմ գաղափարախոսության միջոցով նաև ազդեցություն ունենալ հետագա գործընթացների վրա, ընդհուպ միջև Ռուսաստանի մասնատումը։ Եվ դա գաղտնիք չէ, որ ուրեմն բրիտանական, ամերիկյան մի շարք ստրատեգներ տեսել են իրենց ծրագրերում և ներկայացրել են իրենց ծրագրերում Ռուսաստանի մասնատումը, Ռուսաստանի որպես նրանց հիմնական, իսկ մոտ 10 տարի առաջ միակ, այսպես ասած, մրցակից կամ հակառակորդ ուժը։ Այս վերջերս է, որ Չինաստանը մտավ այն երկրների շարքի մեջ, որոնք համարվում են ուրեմն ամերիկյան կամ անգլոսաքսոնական արտաքին քաղաքականության թիրախները։ Հաջողվելու է այդ սցենարի դեմն առնել կամ փոխել։ Հիմա տեսեք, Թուրքիան իր ծրագրեր ունի։ Թուրքիան Ռուսաստանի հետ ըստ էության պայքար է մղում Ադրբեջանի համար։ Ով կտիրի Ադրբեջանին։ Թուրքիան, իր հետևում կանգնած Մեծ Բրիտանիան, թե Ռուսաստանը կկարողանա պահպանել որոշ ազդեցություն Ադրբեջանի վրա։ Այս փուլում, քանի դեռ գնում է պատերազմը, եւ Ռուսաստանը երբեք չի կարող պաշտպանել Ադրբեջանին, բայց ինչ-որ չափով պաշտպանում է Հայաստանին, այն չափով, որ գոնե Հայաստանի Հանրապետության սահմանները անձեռնմխելի են, և այսօր մենք հանգիստ ձեզ հետ զրուցում ենք։ Հակառակ դեպքում, եթե չլիներ Ռուսաստանը, մենք չեմ կարծում, որ այստեղ կլինենք և կզրուցենք։ Եվ հասկանալի է, որ Ռուսաստանը կատարում է և իր
պարտավորությունները որպես դաշնակից եւ կատարում է եւ ռուսական մամուլն է աջակցում Հայաստանին, ռուսական քաղաքական գործիչների հայտարարությունը, վերջապես Պուտինի այն խոսքը, որ Լեռնային Ղարաբաղում հայերի դեմ ադրբեջանցիները կատարել են սարսափելի քայլեր, չէ՞ որ դա մեծագույն աջակցություն է քաղաքական դիվանագիտական դաշտում։ Հիմա ինչքան էս պատերազմը շարունակվում է, այդքան Թուրքիան եւ իր թիկունքում կանգնած Սորոսական նաեւ ուժերը, որոնք դուք գիտեք, որ Սորոսը անձամբ է կոչարել աջակցել Թուրքիային ընդդեմ Ռուսաստանի, հա, այս Սորոսական ուժերը, ուրեմն այն ուժերը, ովքեր պլանավորում են ինչ-ինչ ծրագրեր Ադրբեջանում նաեւ եւ Թուրքիայի միջոցով նրանք գրավում են ըստ էության նաեւ Ադրբեջանը։ Եվ գրավելով Ադրբեջանը, իհարկե այդտեղից դուրս է մնում Ռուսաստան։ Այսինքն պատերազմը ինչքան այսպես շարունակվի, այդքան այդ Սորոսական ուժերը իրենց նպատակին հասնում են։ Իսկ նպատակը, վերջնական նպատակը Ռուսաստանի մասնատումն է։ Եվ մենք պետք է հասկանանք, որ արդեն իսկ Թուրքիան գրավել է Ադրբեջանի քաղաքական էլիտայի մեծ մասը եւ ենթարկեցրել է իրեն Ադրբեջանը, Մեծ Բրիտանիայի հետ միասին, որը այդտեղից նավթ է հանում 30 տարի եւ այդ Ադրբեջանի տնտեսական զարգացման, որը իր հերթին բերել է ռազմական զարգացման մեջ ունի մեծ ներդրում, հա, եւ այդ մեծ ներդրումը այսօր Բրիտանիան չի ուզենա, որ այսպես փոշյանը։ Եվ մյուս կողմից մենք տեսնում ենք, որ Ռուսաստանը փորձում է մի կողմից խուսափել Թուրքիայի հետ ուղղակի արճակատմանը, բայց մյուս կողմից դուք տեսնում եք, որ նա Թուրքիային շատ ցավոտ հարվածներ հասցրեց, շատ ցավոտ։ Սիրիայում եւ այն հայտարարությունը, որը կատարեց Ռուսաստանը, որ Հայաստանի Հանրապետության հանդեպ Ռուսաստանը ամբողջ ցավալով կկատարի իր պարտավորությունները, իհարկե կտրուկ փոխեց իրավիճակը եւ թուրքական ծրագրերում, որոնք ուզում էին ճեղքել Մեղրին, եւ Թուրքիայի թիկունքում կանգնած այլ ուժերի։ Պարոն Բաբախանյան, թիկունքում եւս ունենք բավական մեծ պատերազմ, ընդ որում էլի կորուստներով, հա, կորոնավիրուսը, այսպես ասած, չի նահանջում եւ պայքարը ըստ էության մինչեւ հիմա պարզ չէ, հա, հստակ չէ, թե բուժվում են մարդիկ, չեն բուժվում, ինչ ձևաչափով, որևէ կերպ բացատրություն որևէ մեկը չի գտնում։ Ինչպես ենք պայքարելու երկու ճակատում, հա, համ առաջնագծում, համ այսպես ասած թիկունքում։ Ցավոք սրտի երկու ճակատում էլ ունենք կորուստներ, եւ ինչ վերաբերում է առողջապահական համակարգին, ապա կորոնավիրուսը այդ առաջին ալիքի ժամանակ ես մեր կուսակցությունը ամենախիստ կերպով քննադատել ենք այն մոտեցումներ, որոնք դրսևորվում էին։ Այս փուլում ասում ենք քննադատել չի կարելի, բայց պետք է այնպես անել, որ քննադատելու տեղը քիչ լինի։ Ցավոք սրտի այդպես չի արվում։ Ցավոք սրտի գոնե կորոնավիրուսի հետ կապված մենք չենք տեսնում որևէ աշխատանք, որը որ կկանխեր դրա այսպես զարգացումը։ Գուցե ես հիշում եմ, որ մի քանի անգամ քննարկվում էր իշխանությունների կողմից, հնչեցվում էր համենայն դեպս այդ տարբերակը, թողնել ինքնահոսի, որ ինքը իրան բոլորը հիվանդանան, հետո ինքը իրան կմարի, այսպես ասած, այդ ալիքը, վարակի, հա, բայց հիվանդացածներին պետք է կարողանաս տիրություն անել։ Հիվանդացածները պետք է կարողանան ստանալ որակյալ բուժօգնություն։ Այս պայմաններում, երբ որ առողջապահական համակարգը գերբեռնված է, գերծանրաբեռնված է ռազմաճակատի հոգսերով, կարծում եմ, որ այստեղ պետք է այլ մոտեցում լիներ։ Պարոն Ավուխանյան, ի վերջո ռազմաճակատում պետք է այս հարցը լուծվի, թե որևէ կերպ բանակցային դիվանագիտական լուծում կա ձեր գնահատմամբ։ Ռազմաճակատը իհարկե շատ կարևոր է, հա, որովհետև այն, ինչ որ դու ունես ռազմաճակատում, հետո դու դա, այսպես ասած, պրոյեկցիա ես անում դիվանագիտության մեջ, եւ դիվանագիտության մեջ արդեն սկսում ես ունենալ քո խաղակարտերը,
Այլ բանը, երբ որ այդ խաղակարտերը կարծես թե այժմ քո ձեռքում չեն, հետևաբար պետք է շատ ակտիվ դիվանագիտական գործունեություն զարգացնես։ Այդ գործունեությունը պետք է զարգանար դեռ մինչև պատերազմը։ Ինչի մասին ենք բազմիցս արտահայտվել ենք, մինչև պատերազմը։ Բայց արդեն հիմա պատերազմի ժամանակ իհարկե դիվանագիտական գործունեությունը շատ կարևոր է, եւ ես զարմանում եմ, երբ որ ասենք Փաշինյանը ասում է, մենք դիվանագիտական դաշտում անելիք չունենք, կամ հենց դիվանագետները մեր կարծես թե մի կողմ քաշվելով ասում են, դե թող ռազմաճակատում ոնց լուծվում է, լուծվի։ Այդպես չէ, պետք է նախ պետք է հաշվի առնել, որ ուժերը անհավասար են, դա ակնհայտ է, եւ երբ որ միայն վարսկանները 2000 վարսկան, այսինքն փորձված, արյունախում եւ ոչինչից առաջ չկանգնող ուրեմն կենթանիներ են բերում, գազաններ են բերում, հա, 2000-ը դա այդ պաշտոնական թվերն է, գուցե իմ կարծիքով շատ ավելի շատ են, եւ այլ, Թուրքիայի գործոնը եւ այլ, հա, այսպես ասած ամեն ինչ բարթել բանակի վրա, որը որ եւ խնդիրներ ունի զինատեսակների, եւ մենք տեսանք, որ մանավանդ առաջի շաբաթներում երկնքի հարցը կար, որ երկինքը բաց էր, եւ այլ, կային խնդիրներ, եւ այդ ամեն ինչը բարձել այսօր ասել բանակին, իհարկե բանակին այսօր զուգահեռ պետք է գործեն դիվանագիտական խողովակները, դիվանագիտական աշխատանքը, եւ այստեղ կրկնում եմ, մենք պետք է հասկանանք, ժողովուրդը պետք է հասկանա, մենք ինչ ենք ուզում։ Այ Ադրբեջանը 3-4 հայտարարեց, ինչ է նա ուզում։ Նա կրկնեց, որ նա Մինսկի խմբի առաջարկն է ըստ էության պաշտպան Ալիևի խոսքում կար, որ նա պաշտպանում Մինսկի խմբի առաջարկը, եւ ուրեմն պահանջում է 5+2 շրջանները, որից 4-ը նա գրավել է։ Եվ այսօր գրողում է այդ 5-ից 1-ն է մնացել մեր ձեռքում, դա Աղդամն է, հա, եւ նա այսօր գրողում է Աղդամի վրա, Աղդամի ասկերանի այդ ուղությունն է։ Մնացածը, այսինքն այն երկուսը, դա ըստ Մինսկի խմբի դա հետաձգված լուծում էր, պարզապես պետք է այսպես ասած Մինսկի խմբի դրամաբանության մեջ այդ երկու շրջանները հայտարարել, որ ինչ փուլերում եւ ինչից ասած այսպես ասած կախված, նրանք ուրեմն նախատեսվում է փոխանցել։ Ստացվում է, որ այն ցավոտ փոխզիջում, ինչի մասին նշում էր Նիկոլ Փաշինյանը, ըստ էության արդեն եղել է ուղակի ուժով։ Նո, գոնե Ալիև ասեց, որ նա ստիպած էր ուժով վերցնել այն, ինչ որ կարելի էր վերցնել բանակցությամբ։ Նա այդպես է հայտարարում, եւ Փաշինյանն էլ է դրա մասին ասում, որ եթե նա սկզբից համաձայնվեր, ուրեմն չէր լինի այն, ինչ որ եղավ։ Բայց ինչ եղել է, գնում են նրա մասին, մենք ինչ ենք ուզում, որն է մեր նպատակը։ Ըստ իս մեր նպատակը այսօր շուտապույտ պատերազմական գործողությունները դադարեցնելն է, շուտապույտ։ Դրա համար մենք պետք է հստակ ներկայացնենք մեր դիրքորոշումը, մեր միակ եւ գլխավոր ցավոք սրտի միակ դաշնակիցը Ռուսաստանը այսօր հայտարարում է, նախագահը Վլադիմիր Վլադիմիրովիչ Պուտինը հայտարարեց, որ ինչ տարբերակ է նա տեսնում, որպես փողզիջում այն կրկնեց այդ Մինսկի խմբի ըստ էության դրույթները, 5+2 շրջաններ, որոնցից 4-ը արդեն մենք չենք էլ կարող, այսպես ասած, առևտուր անել դրանց շուրջ, Ղարաբաղի շուրջ, ուրեմն անվտանգության գոտի, եւ այստեղ ես պետք է կրկնեմ այն գաղափարը, որ մենք բազմից ենք ասել, ռուս ԽԱՊԱ ուժեր, միայն ռուս ԽԱՊԱ ուժեր, ռուսական ԽԱՊԱ ուժեր, որոնք պետք է կանգնեն Ղարաբաղի, այսինքն բուն Ղարաբաղի շրջանագծով, եւ ապահովեն
Արցախի անվտանգությունը։ Նիկոլ Փաշինյանն էլ ասաց, որ ըստեյության դեմ չէ դրան, բայց կասկածում է, որ Ադրբեջանը կհամաձայնի։ Ուրեմն այսօր պետք է այդ դաշտում վերցնել նախաձեռնություն։ Եթե Ալիևը ամեն օր ասում է, այ մենք համաձայն ենք Մինսկի խմբի հետ, մենք ես ենք Մինսկի խմբի բանաձևում կան այն կետերը, որոնք շատ շահեկան են մեր համար։ Օրինակ, որ հարցը պետք է լուծվի ազգային ինքնորոշման միջազգային իրավունքի հիման վրա, այդ թվում, հա, երեք սկզբունքներից մեկը, այն որ Մինսկի խումբը պահանջում էր խաղաղություն, իսկ Ադրբեջանը այն խախտեց, այն որ ուրեմն անվտանգությունը կարող են ապահովել ռուսական ուրեմն խաղապահ զորքերը, հա, եւ մենք պետք է այսօր հստակ ասենք, որ մենք այսրան համաձայն ենք, սրան համաձայն չենք։ Եթե մենք որոշել ենք ազգովի գնալ, ասենք, չգիտեմ, շարունակել պատերազմը, հասնել Բաքու, ուրեմն թող դա հրապարակվի եւ հրճակվի որպես ազգային նպատակ, եւ մենք ժողովրդով բոլորս իմանանք, որ մեր իշխանությունը դնում է մեր առջեւ այսպիսի խնդիր, ժողովրդի առջեւ։ Կարելի է քննարկել ցանկացած առաջարկ, բայց առաջարկը պետք է լինի հստակ եւ մեզ համար որպես ժողովուրդ, եւ մեր դաշնակիցների համար, եւ մեր ճշնամիների համար։ Իմ կարծիքով կրկնում եմ, այսօր ամենաառաջնային խնդիրը խաղաղություն հաստատելն է, խաղաղությունը, որը թույլ կտա մեզ պաշտպանել մեր շահերը, իսկ որոնք են մեր շահերը, բացի խաղաղությունից։ Իհարկե, դա Արցախի անվտանգությունն է, իհարկե, դա տարածաշրջանում ուրեմն կոմունիկացիաների աշխատանքն է, առաջին հերթին Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության կայուն կոմունիկացիոն կապը եւ այլ եւ այլ։ Ես ինքս 6 տարի մասնակցել եմ բանակցային գործընթացներին եւ գիտեմ, որ մենք կարող ենք բանակցային դաշտում ունենալ շատ հզոր արգումենտներ։ Պարոն Բաբուխանյան, մեր դիվանագիտական զինանոցում ունենք եւս մեկ զենք, հա, անկախության ճանաչում Արցախի։ Ինչու Հայաստանի Հանրապետությունը անգամ այս պահին չի գնում դրան, հա, Արցախի իշխանությունների կողմից տարբեր մակարդակներով եղան, այսպես ասած, ուղիղ խնդրանքներ, դիմումներ, առաջարկներ, որ Հայաստանի Հանրապետությունը ճանաչի։ Էլ ինչին ենք սպասում։ Գիտեք ինչ, անկախությունը ճանաչելը դա մեր կուսակցության տեսանկյունից այս փուլում որևէ բան մեզ չի տալու։ Ինչու? Որովհետև մենք ունենք վերամիավորման մասին որոշում։ 1989 թվականի դեկտեմբերի 1-ի վերամիավորման որոշումը, որը մինչև օրս ուժի մեջ է, որը հիմք է հանդիսացել նաև Հայաստանի անկախության մասին հռչակագրում, նա այդտեղ հաստագրված է, եւ այսօր մենք մեկ երկիր ենք, եւ երբ որ մենք կռվում ենք Արցախի համար, մենք կռվում ենք մեր երկրի համար։ Այլ բան է, որ դա կարող է լինել որպես զիջում, որ մենք հրաժարվում ենք մեր երկրի մի մասը կազմող Արցախից, ուրիշներն են գալիս դրան, եւ այդ դեպքում հասկանալի է, որ դա կարող էր բանակցային գործընթացի արդյունքում, հա, այդ հետաձգված ստատուսը, որ ասում են, հետաձգված ստատուսի վերջում կարող էր լինել այդպիսի առաջարկ, գիտեք, բերեք Հայաստանը հրաժարվում է Արցախից, Ադրբեջանը հրաժարվում է Արցախից, եւ նա լինում է, ասենք, անկախ պետություն, ճանաչվում որպես անկախ պետություն։ Բոլոր դեպքերում այդ հարցը, եթե անգամ մենք ճանաչենք, բայց չճանաչի, ասենք, գերտերություններից որևէ մեկը, ասենք Ռուսաստանը, կամ Միացյալ Նահանգները, կամ, չգիտեմ, Եվրոպական Միությունը, հա, ապա մեր ճանաչել չճանաչելը այստեղ կրկնում եմ, դառնում է անհասկանալի քայլ։ Ինչ վերաբերում է Արցախի կարգավիճակին ընդհանրապես, այդ հետազգված կարգավիճակը, եթե այդ կարգավիճակը, իսկ այդ կարգավիճակը նախատեսում է միջազգային ճանաչելիություն, այսինքն նա ճանաչվում է որպես միջազգային իրավունքի եւ միջազգային գործառույթների սուբյեկտ, եւ եթե նա ճանաչվում է որպես միջազգային սուբյեկտ, միաժամանակ մեր օրենսդրությամբ մնալով Հայաստանի անկախտելի մասը,
որը մենք պաշտպանում ենք եւ որի համար մենք կռվում ենք եւ որը մենք ներկայացնում ենք նաեւ բանակցություններում։ Գոնե փաստը դա է։ Այդ դեպքում եւ այդ Արցախը, Արցախի ամբողջ շրջանամանների ուրեմն երկայնքով կանգնած են ռուս խաղապահներ։ Շատ ներեցեք, բայց 500 տարի այս ամանապապա խաղապահները եթե կանգնած լինեն 500 տարի, որևէ մեկի մտքով չի անցնի մի հատ կրակոց արցակել Արցախի ուղությամբ։ Կստացվի, որ Արցախը երաշխավորված ապահովված է իր անվտանգությունը, միաժամանակ Արցախը մեր օրենսդրությամբ գոնե Հայաստանի մաս է եւ դե բերեք զարգացնենք, բերեք կառուցենք, բերեք ուժեղացնենք, բերեք բերենք նրան, որպեսզի որևէ մտքով, մեկի մտքով հանգար չանցնի, որ կարելի է այլ կարգավիճակ տալ Արցախին եւ այլ։ Վերջին 2.5 տարում անընդհատ ասում էր, որ Արցախը Հայաստան է եւ վերջ, հա, բայց տեսանք, որ Ռուսաստանի նախագահին առանձին նամակներ գրեցին Արայիկ Հարությունյանը եւ Նիկոլ Փաշինյանը, սա որքանով ընկալելի կլիներ։ Գիտեք, նախ կարծում եմ, որ մինչև նամակները պետք էր որոշակի հարաբերություններ զարգացնել եւ պահպանել եւ զարգացնել։ Երկրորդ այդ նամակները գոնե ես 4 անգամ կոչ արեցի իշխանություններին, դիմեք Ռուսաստանին, դիմեք ՀԱՊԿ-ին եւ ուշացումով, մեծ ուշացումով, հա, Հայաստանի իշխանությունները դիմեցին։ Այստեղ քննարկում կար, տեքստը կարելի է ավելի լավ գրել, ավելի վատ գրել, այստեղ փաստն է կարևոր, որ պետք է դիմել քո գործընկերոջը, քո դաշնակցին եւ պետք է խնդրել, որպեսզի դաշնակիցդ միջ պետական պայմանագրերի հիման վրա, միջազգային իրավունքի պաշտպանության հիման վրա, Մինսկի խմբի ընդունած արդեն մոտեցումների հիման վրա, ցավոք սրտի այստեղ չեն կարող ասել նաև անձնական հարաբերություններն են մեզ դեր խաղում, մի այս մեկը դնենք մի կողմ, թեև կարելի է անգամ հիմա այնպիսի փոփոխություններ կատարել, որ այդ անձնականն էլ այսպես հարաբերությունները ավելի մեծ դեր խաղան։ Բայց ես գտնում եմ, որ նորմալ է, որ այս վիճակում դիմումներ են գնում, իմ կարծիքով ինչքան շատ և պետական, և քաղաքական, և կրոնական, հա, օրինակ մեր կուսակցությունը առաջարկել է նաև, որ այդ ուղությամբ էլ աշխատանք կատարվի, չէ՞ որ քրիստոնյաներին են սպանում, չէ՞ որ քրիստոնյական բնակչության դեմ է նաև այդ ամենը, որովհետև այդ վարսկանները, ունեն նաև այդ մոտիվացիան։ Եթե Թուրքիան և Ադրբեջանը ունեն էթնիկ մոտիվացիան, վարսկանները ավելի շատ ունեն կրոնական մոտիվացիան, հայերին սպանելու և ուրեմն այդ ամեն սպանված հայի համար $100 պոկելու, նաև այդպիսի մոտիվացիա կա։ Մի խոսքով գտնում եմ, որ դիմելը և խնդրելը այս մեր իրավիճակում պետք է արվեր ավելի շուտ, բայց լավ է գոնե այժմ, բայց դիմելուց հետո պետք է կատարես այն քայլերը, որոնք քեզնից ակնկալվում են։ Այսինքն դու դիմում ես, դու ուզում ես ցույց տալ, որ դու ուզում ես վերականգնել այդ հարաբերությունը, դու տեսնում ես, որ հենց Ռուսաստանն է այն գերտերությունը, որը որ այս տարածաշրջանում պետք է լինի, այսպես ասած, հարց լուծողը, հա, բայց այդ դեպքում բարի եղիր տրամաբանական շարունակությունը տալ։ Այդ դրա մասին էր իմ խոսքը, երբ որ ես առաջարկում եմ ստեղծել ազգային փրկության կոմիտե։ Պարոն Բաբուխանյան, 41 օր է արդեն ընդհանրապես, հա, խորհրդարանական, արտախորհրդարանական, ամբողջ ընդդիմությունը, այսպես ասած, քաղաքական զինադադար է վերցրել, բոլորը փորձում էին համենայն դեպս այդ միասնականությունը ստեղծել, չգիտեմ, որքանով այն ստացվեց, չստացվեց, ստեղծված իրավիճակում լռել թե չլռել եւ ի վերջո այն երկի հայտնի բարերը կա, հա, հիմի էլ լռենք։ Մեր կուսակցությունը առաջինս օրը պատերազմի հայտարարեց, որ այո, պետք է մի կողմ դնել ներքաղաքական խնդիրները,
եւ միավորվել, ուրեմն, երկրի պաշտպանության խնդրի շուրջ։ Բազմաթիվ հարցեր կան, ես ասացի, որոնք կարելի հնչեցնել եւ այդ հարցադրումները շարունակում են մնալ, բայց հիմնական հարցը այսօր չպետք է լռի առաջին հերթին իշխանությունը։ Կրկնում, պարոն Փաշինյանը պետք է ասի, ինչ ենք մենք ուզում եւ ուր ենք մենք գնում։ Այդ ծրագիրը պետք է հստակ հայտնի դառնա մեր ժողովրդին։ Որպեսզի մենք իմանանք ինչի շուրջ հիմա պետք է միավորվենք, բացի նրանից, որ մենք մեզնից յուրաքանչյուրը մեկը շատ, մեկը քիչ անում է այն, ինչ որ պետք է աներ, երևի թե իհարկե այստեղ էլ կան հարցեր որոշ քաղաքական ուժերի, որոշ քաղաքական անձերի հանդեպ, բայց թողնենք դա։ Ինչ պետք է փորձում ենք անել, ասենք մեր կուսակցությունը եւ փախստականների հարցերով է զբաղվում իր ուժերի սահմաններում եւ արտաքին, ուրեմն, այսպես ասած, ժողովրդական դիպլոմատիայով էլ է զբաղվում եւ ես գնացել եմ, հապկում եմ իմ ելույթները ունեցել եւ հանդիպումներ ունեցել եւ փորձում ենք, ուրեմն, Ռուսաստանի մեր այն գործընկերների հետ հարաբերությունները, ուրեմն, պահել, որպես եւ լրատվական դաշտում եւ քարոշչական դաշտում մենք անում ենք այն, ինչ որ կարողանում ենք անել, բայց մենք պետք է հասկանանք մեզնից յուրաքանչյուրը ուր ենք մենք գնում, ինչ է համարում, որն է համարում, այս ձեր սկզբնական հարցը, որն է համարում հաղթանակ, որը մենք պետք է ունենանք, ինչպիսի մեթոդներով, ինչպիսի ձևերով մենք գնում այդ դեպի այդ հաղթանակը, որովհետև այն պարագայում, երբ որ պաշտոնական տվյալներով ուրեմն մարտեր են ընդանում Շուշի քաղաքի համար, այսինքն թշնամին հասել է ոչ թե 5 շրջանների մասին է խոսքը, կամ չգիտեմ, Շուշին, Բերձոր, Ստեփանակերտ ճանապարհ, սա ուրվասական պահ է, եւ լռել, այո, լռել չի կարելի, այսօր լռել չի կարելի, օրհասական պահ է, օրհասական պահ է, թշնամին արդեն հայտնվել է Արցախի սրտում, ինչ լռենք, ինչին սպասենք, որ լռենք, եթե սպասելիքներ ունենք, ճիշտ կլինի դրա մասին հայտարարվի, եթե սպասելիքներ կան, որոնց մասին չի կարելի հայտարարել, ես չեմ բացառում դա, այդ դեպքում ուրեմն կապրենք, կտեսնենք, դա Աստված, բայց արդյոք կան։ Այսպիսին է ձեր հարցի պատասխանը։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։